Եվ ոնց նայում եմ, բնակելի շենք չկա։ Հետո ինչ։ Հետո այն, որ դու ասացիր, որ տուն ես գնում։ Հա։ Դե, ցույց տուր տանը տեղը։ Արի, չբացա այդը։ Թե չէ, ինչ կլինի, որ տանը տեղը իմանում։ Որ ենք շտապում։ Երբ ես կիմանամ քո տան տեղը, այդ ժամանակ դու կիմանաս, թե ես որտեղ եմ ապրում։ Չէ, դժվար մենք հանդիպենք։ Ափսոս։ Հաստատ պետք չի քեզ մինչև դուռը ուղեկցեմ։ Ես շատ անհոգնական չեմ։ Դու ինձ համար այդքան միանհանգստացիր։ Ամեն դեպքում ուշադիր ու զգոն եղիր։ Ու մեկ էլ իմացի ում հետ է շփվում, ինչ ես անում։ Մերսի խորհուրդների համար, որ օգնության եկար ու ինձ տուն ուղեկցեցիր։ Խնդրեմ։ Դուք աղջիկ եք ունեցել, սիրունիք աղջիկ, շատ սիրունիք նա, բա ինչ մազեր ունի։ Мой отец самый-самый дорогой, мой отец, просто будь всегда со мной. Милый мой папа, день и ночь небо просишь за меня, Бога молишь, поклонюсь тебе я низко. Папа мой родной, поклонюсь тебе я низко, папа мой родной. Ինչ որ սխալ բան արեց։ Չէ, նստի։ Դու գոհ ես քո երգելուց։ Գոհ եմ, չվրիպեցի։ Հետն էլ փորձեցի վատրամադրությունը ստակցնել։ Քեզ մոտ դա լավ ստացվեց, բայց ես չեմ կարողանում ինձ ներել, որ քեզ հետ կոպիտ եղա։ Դու կոպիտ չեք եղել ինձ հետ, ընդհակառակը, միշտ եղել եք համբերատար ու հասկացող ամեն հարցում։ Եթե ասես ինչն է քո դրամատրության պատճառը, միգուցե կարողանամ օգնել քեզ։ Ես ինձ դավաճան եմ զգում։ Ո՞ւմ ես դավաճանել։ Իմ սիրած տղային, իմ վահագին։ Բայց դու ասում էիր, որ քո սիրած տղան մահացել է։ Բայց մեր սերը ապրում է։ Ու ես չեմ ուզում մի պատահական համբույրով կեղտոտել մեր սերը։ Առաջանցի, ես քեզ հետո կասեմ։ Տղա ջան, չհասկացա։ Սա էլ ա մեզ հետ ստեղ ապրելու։ Պարտադիր, հա ո՞նց։ Բայց չես կարծում, որ ես տունը շատ փոքր ա։ Դե եթե տենց ա, ուրեմն ձեր տղային ասեք, թող ինձ բաց թողնի։ Աղջայի անջատված, հազար անգամ ասի, դեզ բան չի լինի, մոռացի։ Գիտես ինչ կա, աղջիկ ջան, դու շատ անդաստիրակ աղջիկ ես, քեզ հետ լեզու գտնել չի լինում։ Չգիտեմ ուր էր նայում, ինչ էր մտածում սեթը, որ քեզ բռնեց ես տուն բերեց։ Լսի, այդ ինչ էր մտքովը տանցել, որ բռնեցիր փախար, հա՞։ Հետո Վամ ջան, ծրապտի մի հատ պատժենք անպայման։ Կարող ես բացատրել ձեռքդ ինչ ընկա, որ տատիկին լարեցիր մեր դեմ, հա՞։ Հետո գիտես ինչ կա, դու սեթիս համար նորմալ ինչ ես կարող լինել։ Այդ ինչ տեսակի մարդ ես, ինչքան գաղտնիկ կա, հանուն փռում ես հանրության առաջ։ Լսեք, ձեր տղա մարդ ա սպանել, ու դուք նենց եք խոսում, ոնց որ ոչ մի բան չի եղել։ Պապ,
Անալույգ ես տանը, պապ։ Սրան ինչ ես պահում։ Բայց ճանուս տանա։ Սեթոճյան, դրա ներկայությունը բոլորի սեստանը լարված ապահելու։ Մինչև վերադառնամ, բոլորը հանդարտված լինեք ու ամեն մեկը ձեր տեղում։ Մի րոպե, ուր ես գնում, որ… Ներողություն, որ առանց քո թույլտվության դուրս եմ գալիս։ Պապ, տատիի հետ չենք խոսալու, որ Փարիզի մեր հետ գնանք տուն։ Ես ամեն ինչ ասեցի։ Ես ու տատը իրար ասելու բան չունենք։ Իսկ եթե դու ունես, կարող ես կապ հաստատել տատուտ հետ ու իրան բացատրես, թե այդ ոնց եղավ, որ այդ անմեղ զինվորի կյանքը խլեցիր։ Շատ ծանր օրեր են մեզ սպասվում։ Ես էլ մեր տունիկա, Ադրիանը, ոնց հասարտովը չի։ Չէ, նորմալ է, բայց… Բայց դու չես ուզում, որ մեր մեջ լինի են, ինչ-որ պետք է լինի։ Ես բան չասեցի։ Մեզ դու հասկացար ես, ինչի մասին եմ խոսում։ Հա։ Ես ուզում եմ, որ դու ինձ ապացուցես, թե ինչքան ես ինձ սիրում, Ադրիանը։ Ես քեզ սիրում եմ։ Ում համոզվել եմ դրան։ Իսկ դու ապացուցիր, որ սիրում ես։ Ես չեմ դիմանա այս ամեն ինչի։ Չէ, սիրոք չեմ դիմանա։ Ալո։ Ալո, Սոֆիա։ Հա, մամ։ Դու դեռ աշխատանքի ես, Վալես։ Ինչի՞, դու դեռ տուն չես հասել։ Չէ, տիկին Ֆրիդանը վատացել։ Հիվանդանոց եմ եկել հետը։ Ինչի՞, տիկին Ֆրիդան միայնակ կինա, հա։ Հա, Սոֆի ջան, ես պահին միայնակ ա, ու ես պետքա իր կողքին լինեմ։ Ես քեզ շատ եմ խնդրում, այսօր շուտ տուն գնա, որ երեխեքը գիշերը մենակ չմնան տանը։ Հիմա այսպես է։ Սա, պապ։ Ես հուրես, որ առավոտվար ես գնացել ես ինչ հիմա չկաս, ոչ զանգում ես, ոչ բան։ Հացկեր լես Սավատանը։ Ուր է իր։ Խառն է։ Եդ կո ճկում պատասխաններից զզում եմ, նստի մարդավարի պատմի տերամ ուր է իր, ինչ է իր անում, ինչով է իր զբաղված։ Գնացել էի քաղաք, պապ, ուղակի մտքիցս դուրս էր եկել, ես էլ չհասկացա ոնց ժամանակը անցավ։ Քաղաքում էիր կորցրել։ Կարող ես իրարվել է
քեզ վրես խաբար չկա։ Պապ, ծիծաղելու բան ես ասում։ Մեր մեջից ավելի շուտ դու կսիրահարվես, քան թե ես։ Այ, այ ուղեղը տեղում չի։ Իզա նշանակում է, որ դու սիրահարված ես, այդ սիմպտոմներն էլի սիրահարվածության։ Պապ, ինձ մի բան ասա։ Ես ծառը կապրի։ Կապրի։ Էն էլ ոնց կապրի։ Քանի կամ ես ես ծառին ունես կյանք կտամ կապրի, կապրի։ Ուղղակի նկատում եմ մեջը շունչ չկա ոնց որ։ Աշկիտ է երևում։ Շունչ եմ տալու։ Ջրելու եմ, ես ձեր պտուղը քաղելու եմ, որ այդ խաբար չկա։ Ոխ, պապ։ Կյանք եմ տալու։ Ես իմ բալիս ծարին կյանք եմ տալու, ոգս։ Կյանք եմ տալու ես իմ ծարուկին։ Ես իմ նուրիկին կյանք պտի տամ։ Ես կը պտողը պտի քաղեմ։ Արեմ ծիրան եսի ծարը։ Դուք ես թեթևացած ես զգում, խնամելով նրան ձառը, իսկ ես ինձ թեթևացած կզգամ, բաց այտելով աղբորը սպանության մանրամասներն ու իրական մեղավորին սպանելուց։ Լսում եմ, այսօր չեմ կարող, ինձ լավ չեմ զգում, որտեղ, երբ, լավ գալիս եմ, ոչ ոքի հետաքրքիր չի, որ դու վատես, որովհետև դու ոչ մեկին պետք չես։ Բարև ձեզ, Ադրիանա ջան, մեր տունը այս սենյակով չի ավարտվում, բացի այս սենյակը էլի սենյակներ կան։ Ինչ եք ուզում։ Ոս թե ինչ եմ ուզում, ուզում եմ համապատասխան վայրը տան կողմից փոքես ու գաս գործանելու, արագացրու։ Մի բան հարցնեմ էլի, այդ որ ուզում եք ես հարցնություն անեմ։ Դուք ինձ ընդունում ու վերաբերվում եք որպես հարսի։ Սա դու ես ինչ էր ախոսում։ Այ աղջի, այդ ինչ էիր ակնկալում, որ դնեն գլխներից քեզ մանտակ։ Եթե հարս չէիր, եթե քեզ որպես հարս չէի ընդունում, ինչ էի քեզ տանում խանութներով, հա՞։ Ամբողջ օրը թթված դեմքով է, Սեթո, լսում ես։ Ամբողջ օրը նամրած դեմքով հետս մանեկավ, մի բառ անգամ չփոխանակեց, խայտառակեցին ինձ այն մարդկանց մոտ։ Որովհետև ես շատ լավ հասկանում եմ, որ այդ ամեն ինչը ձև է, ու որ ես ձեզ պետք չեմ։ Վայ, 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 Սեթո, դու սրա լեզուն տեսնում ես։ Սեթ ավելի լավա տեսնի, թե դուք ոնց եք վարվում իմ հետ։
Բայց դու ես ինչ անտանելի երևույթ ես, Ադրիանա, քեզ ուղակի հանդուրժել չի լինում։ Ուրեմն թողեք գնա։ Մամ, ինչի անել, բերի սրան սենյակից, հա՞։ Իր համար հագիստ նստած էր, ինչ ես տնում կարևոր գործի վրա եմ եսել։ Իե, ո՞նց թե ինչի, տղա ջան, որ սենյակից դուրս գա, շարժվի, գործանի, սենյակում նստել փակվելովում ինչ ա ուզում ապացուցած լինի։ Ո՞վ եմ ես ձեր համար, ծառա, մերել եք, որ ես գործանը։ Աղջիկ, գոնե մտածում ես խոսելուց առաջ, թե ուղակի խոսում, հետո նոր ես մտածում։ Եթե մարդը իր տանը գործանում, ուրեմն նշանակում է ինքը այդ տան ծառանա։ Ինչ է իր մտածում, Ադրիանա ջան, պիտի բերեինք փոշիները վրայցդ, վերցնեինք, քեզ էլ տնեինք պահարանի գլխին։ Այո, սարով ձեր սաղ կռվի հետ գործանելն է, հա։ Հա, այն ալային կանչեք, թոգասաղ անի պրծանի, դուք էլ իրար մի կերեք։ Այդ տղա կրնի դու ձենդ կտրես, դու մեկ-մեկ ենպիսի բաներ ես ասում, որ ինձ հունից ուղակի հանում ես, սետրակ։ Ուրեմն գնացեք ձեր բարձրները ուրիշ տեղ արեք, որ ես չլսեմ ու չներվայնանամ։ Սայդ, ես չեմ ուզում մնամ ես տանը, խնդրում եմ, արի վերջնական խոսենք, հասկանանք։ Ինչ է հասկանակ, աղջիկ ջան։ Եկեք ես խառնաշփոթին վերջնանք, ես կգնամ ձեր տնից, դուք հանգիստ կապրեք, ինձնից հեռու։ Սեթո, դու պատասխան ունես սրան տալու։ Մամ ջան, հիվանդ աղջիկ, արի թող խոսա իր համար, մի հատ պրոստ ես քանի օրը ազատ ժամանակ գտնեմ, գլուխը նկարել տամ ու վսյո։ Դուք եք հիվանդ, լուրջ, դուք բոլորդ հիվանդ եք, ու ես գժվում եմ արդեն ես տանը, ես զարմանում եմ, ո՞նց եմ ընդհանրապես ապրում ձեր հետ։ Մամա, սրա բերանը փակի, թե չէ ես, որ հեսա տեղից ցելա, ուրիշ ձև կփակեմ։ Որ ուզում ա մեկ-մեկ խելացի բաներ ասում ա, գիտես։ Սեթո ջան, դուք մի հատ հասկացեք, իրար հետ ուզում եք ապրել, թե չէ, եթե չէ, ամեն մեկը ձեր ճանապարով։ Հիմա էլ հո տատին չկա, որ ստիպի հարսանիք անենք։ Ես էլ եմ հետ ասում, ինձ պետք չի, որ ինչ-որ մեկը ստիպողաբար ամուսնանա ինձ հետ։ Ալո։ Հա։ Ինչ եղավ, Սեթո։ Սեթրակ, ուր։ Ոնց չեմ սիրում ես հիվանդանոց ասվածը։ Հատիկին Ֆրիդա շատ ճնշող է, բայց մենք մեր ցանկությամբ չենք հայտնվում հիվանդանոցում։ Հետո մի քանի օր պիտի պարկեք, որ ձեր օրգանիզմը վերականգնվի։ Դու փորձում ես ինձ հավատացնել, որ ես լավ առողջություն ունեմ, հա՞։ Ու հիմա… Գիտեք ինչ, հիմա պետք է օգտվեք ես հնարավորությունից ու մի լավ հանգստանաք։ Ես այն մարդկանցից չեմ, որոնք սիրում են պարկել հորիզոնական դիրքով ու անդադպողոքել, որ դժվար է ինձ համար, հոգնած եմ, դա իմը չի։ Եթե այդպիսի մարդկանցից լինեիք, տիկին Ֆրիդա, կյանքում այսքան բանի չէիք հասնի։ Է, Ալա ջան, մենք ինքան ընկան կարողության ու հարստության ու փողի հետևից, որ այս կյանքում շատ կարևոր բաներ կորցրինք։ Բոլորս ենք կորցնում, ու ցավոք ավելի շատ կորցնում ենք, քան թե գտնում, տիկին Ֆրիդա։ Եթե նորից ապրելու հնարավորություն տրվեր, ես մի անգամ այն այլ կերպ կապրեի։ Այսպիսի մի ասացված կկա. երբեք մի զղջա այն ամենի համար, ինչ որ ապրել ես, թե չէ ամբողջ կյանքդ պիտի անցկացնես անցյալը հիշելով։ Մեխանչելով պիտի խոստովանեմ, եթե ներկատ կեղեցիկ ու ստացված ալինում, ապա անցյալիդ առած խալները ու անցյալը դջես էլ հիշում, իսկ երբ ներկատ աղբի մեջը, ներկայիդ աղբը անցյալի մեղքերի ու սխալների ցանկալիս։ Տիկին Ֆրիդա, բուժ քրոջը կանչեմ, թող հանգստացնողներ արկի, հա։ Ուրիշ լինեմ, քնեմ մնամ էստեղ։
Տիկին Ֆրիդա, այսպես թե այնպես, պիտի գիշերը այստեղ մնաք։ Մորասի, ես հիվանդանոցում գիշերողը չեմ։ Գիտեր? Գիտեմ, դրա համար էլ ձեզ համար համով բաներ եմ վերել։ Արենը ոնց է, նան է։ Լավ է։ Ապրեք, որ ձեզ լավ եք պահե, դե բացի տես մեջ ինչ կա։ Ապրես, քուրիկ։ Սոֆիա, արի իրեն հետ ուտեն։ Չէ, հետո բոլորով կուտենք, բայց հիմա չէ, հաց ուտենք նոր։ Մաման, երբ հա գալու։ Դե, այնպես ստացվեց, որ ես այսօր շուտ տուն եկա։ Լավ, արի գնանք Արենի մոտ, տեսնենք ինքը ոնց է, դուք ոնց եք ձեզ այսօր, պա, հե, արի։ Ասեմ մեռած եմ թաղաշը, դրա համար էլ սաղին ռադարեցի ու քեզ ուզեցի։ Աջան, ես սա սաղկը կազմակերպեմ, սա նորմալ մասնագետների մոտ կտանեմ, ապշես իչ տեղ աստեղ, որ դրեն նայմ եմ, որ ինչ։ Ոչ մեկն է չի դրեն նայել, այստեղ համապատասխան բուժոքնությունը ծուցաբերել են արդեն։ Ես սա ամեն ինչ կազմակերպեմ, դա ցավը տանեմ։ Ալա, մենք դուրս ենք գրվում։ Տիկին Ֆրիդա, բայց ձեզ թույլ չեն տվել դուրս գրվել։ Դա չեմ հասկանում, ես այստեղ կանգնած իր հետ ես, հա քննարկում դուրս գալու հարցը։ Լսի, դու չես հասկանում, որ քո ներկայությունը Տիկին Ֆրիդայի վրա վատ է անդրադառնում։ Դե կներեք, էլի կարող եմ ատել դուրս հրավիրել ստատուս մոտից ինձ։ Ես եմ քեզ դուրս հրավիրում։ Ալա, զգուշացրու, որ ես ուզում եմ դուրս գրվել։ Ես քեզ հետ կգամ ու կմնամ քեզ հետ, Տաճ ջան։ Շատ է, որ ինձ բանի տեղ չես դնում։ Ալա, ես ձեր տուն եմ տեղափոխվում։ Հայեղավ տատ, բայդ ասելու բաներ չէ հասկացա։ Ալա, կարող եմ ես ձեր տանը մնալ, որ դուք իմ կողքին լինեք։ Հա, իհարկե Տիկին Ֆրիդա։ Ոչ մի խնդիր չկա Տիկին Ֆրիդա, իհարկե։ Հի, խի դու անտեր ես տատ, որ միատել գնաս խալխի տունը մնաս, կգաս մեր տուն, մենք ես թագու պես գլխներից դրաս կպահենք ու վերջ։ Երբ կարող եմ գնալ։ Կգնաս ու ես վրաս։ Բայց դո արդեն լավ ես։ Ես որ տրամադրությունը դուրս չի գալիս։ Որովհետև տրամադրություն չունեմ։ Դու տենց էլ չպատմեցիր քո մասին, ինչ-որ բանով կարող ենք ես օգնել։ Դու ինձ արդեն օգնում ես։ Այս անով բալես, ամեն խնդիր չի, որ լուծվում։ Եթե խնդիրը փողով է լուծվում, ապա դա խնդիր չի։ Դե, ասա ես պտի խնդիր չունենաք էլի։ Այս ումա պետք։
ասեմ իմանաս, բարես, ինչքան շատ փող, այնքան շատ խնդիր։ Մարան հեռախոսից զանգելով։ Դու զանգեն, մենակ մեզ չխանգարեն։ Կարող է հիմա ինչ-որ մեկին շատ պետք ես։ Սե չասիր քանի տարեկան ես։ Այդ եթե ես մի քիչ ջահել լնեի, դու էլ ես գործին չլնեիր, կամ ուսնանայք ու կներես։ Պապ, ես ինչի՞ չես վերցնում։ Իսկ չի դու չես հասկանում, որ ես զբաղված եմ ու ինձ մի խանգարի։ Պապ ջան, ախր մի հատ լսի ինչ ասել էլի, լսի մի հատ, ես քեզ կարևոր բան ունեմ ասել։ Ես քեզ ստիս տեղը այսքան ժամանակ անհանգստացրած կամ, ձեռը դիր խղճի ու ասա, սեթը քեզ անհանգստացրած կա հավայ տեղը։ Մի խոսքով էլ ինձ մի զանգի, խանգարում ես։ Վերջն այս մարդը, հա, չի թողում ասեմ ինչ ա եղել։ Սիտեղը ու արի մոտս։ Բան պիտի ասեմ։ Ինչ պիտի ասես, Նանե։ Բայց Արենը պիտի չմանա։ Ասա, Նանե, քանի Արենը այստեղ չի, ասա։ Սոֆիա, Արենը ասում էր, որ մամայի հետ մի հատ ձյաձյա էր խոսում։ Նանե, ինչ ձյաձյա։ Ես չգիտեմ ով է, բայց Արենը ասում էր, որ ինքը իր պապան է։ Ինչ ես խոսում, Նանե։ Արենն էր այդպես ասում։ Արենը երևի ինչ-որ բան սխալ է հասկացել։ Ու Արենը ասում էր, որ այդ ձյաձյան սպանելը։ Նանե, ինձ մի բարկացրա։ Ու քանի անգամ եմ ասել, որ մեծերի խոսակցությանը չխառնվեք, ականջ չդնեք։ Գնամ բացեմ։ Դու գնա Արենի մոտ սենյակ, ես կբացեմ։ Կարելի է ներզգալ։ Բարև ձեզ։ Իսկ կարելի ես ավերցնել։ Ես կդնեմ, ցավը տանեմ, քեզ հարմար չի։ Փակի դուրը։ Ձակս, թող երբեք քո Վահագի սերը չթարամի։ Սոֆիա, ինչ ասեցի, բոլես։ Սով։ Ես արժանի չեմ։ Արժանի չեմ քո սիրո։ Ես էլ եմ շոկի մեջ։ Բայց դե ինչ արած։ Պաստորեն Ադին այդ տղային սիրում է։ Մի վարկյանում ամբողջը խառնվեց, ընտանիքս խառնվեց իրար,
Բայց դու գիտես ինչ պլաններ ունեի իմ երեխեքիս հետ կապված, ինչ երազանքներ ունեի, գնա ուտես, գոնե դուք երջանիկ լինեք։ Չեմ կարծում։ Լավ էլի Մալենա, այդ ենց եք էլ երիտասարդները, միշտ նեգատիվ եք մտածում, իսկ դուք լավը մտածեք, որ լավ լինի։ Ինքս ինձ չեմ ուզում խաբել։ Այ քեզ բան, ինչ խաբելու մասին ա խոսքը, դու հասկանում ես, դու հղի ես, դու երեխա ես սպասում, Աստված երկրորդ անգամ սենց շանս ա տալիս, ու դա հենց նես չէ, ուրեմն դուք պետք ա միասին լինեք, դու մի կան, ու ես ամեն ինչ կանեմ, որ դուք միասին նորից լինեք։ Մի կան այդ աղջկանով ա հրապուրված, այդ հաստատ ա, բայց ես չեմ ուզում տպավորություն ստեղծվի, որ ես ձեզ ասում եմ, որ միջամտեք։ Ես չեմ հասկանում, ինչ կապ ունի այդ միջամտությունը, ես մայր եմ, ես ուզում եմ, որ իմ տղաս երջանիկ լինի, ու ես նորից եմ կրկնում, ես ամեն ինչ կանեմ։ Միկա, մի գուցե շնորք ունենա իր բարևը իր։ Բարև։ Տեսնում եք ինչ ա դարձել Միկան, այդ աղջիկը Միկայից բան չի թողել։ Ինչ։ Մալենա, այդ ինչեր ես խոսում։ Ինչ կա այդ եմ ասում, այդ աղջիկը քեզնից բան չի թողել։ Մալենա, լրիր, մի խոսեր։ Չէ մամ, թող շարնակի, թող խոսի, թող տեսնեք մինչև ուր ա հասնելու իր սանձրածակ պահվածքը։ Ու դեռ ես եմ մեղավոր, ու դեռ ես եմ սանձարձակ։ Տեսնում ես մամ, իրեն հեշտ նորմալ աղջիկապես չի պահում, չէ։ Մի հատ խնդրում եմ, երկուսը վերջացրեք։ Ես եմ հիմար որեկա ես տուն, ես այստեղ անելիք չունեմ ընդհանրապես, ես գնում եմ։ Մալենան ասի տեղը, դու ստեղից ոչ մի տեղ չես գնա, ուշ թե շուտ դու ես ես տան հարսը լինելու, հասկացար։ Կհասկացում եմ։ Սավատ տան եմ բալես, որ իման է հետ կան կհուզվես ծառը չեի բերի։ Լավ եք արել, որ բերել եք, ես իմ ու Վահագի ծառի մասին հոգը կտանեմ։ Ապրես, ապրես։ Բակուր պապի, բա մեր սխի չեկավ։ Երևի գործ ա ունեցել։ Ես Բակուր պապին թողել եք մերսի դարձնեք քաշը։ Լավ ա։ Սիշտան էր այն մարդ։ Սետ դու գնա։ Հայ եթե գա ստաջան, գնանք իրար հետ։ Լսի, որ հետ գալու լինեի, կգայի։ Իսկ ես զարմացած եմ, որ ձեզ մեր տանն եմ տեսնում։ Սոֆերյան, սրանք ինչ են անում ձեր տանը։ Տիկին Ֆրիդան իմ հյուրն ա։ Բարև ձեզ։ Բարև Սոֆիա ջան։ Տիկին Ֆրիդա, նստեք։ Սոֆիա ջան, այս մարդիկ թաթախված են իմ Վահագի սպանության։ Պարոն Բակուր, ես ես խնդրում եմ, իմ տան մեջ կռիվ չսարքեք։ Մամա, ես չեմ ուզում ես տղային տեսնել մեր տանը։ Ինքը գնում ա, անոք եղիր։ Ով ասում, որ գնում եմ։ Սետ, գնա։ Ես կգնամ, ավնճիշտ կգնանք, արի գնանք, տատ ջան։ Դե, տատ ուտ վերցրու ուստի գնա։
Կներեք, բայց իմ տան մեջ որոշողը ես եմ, ոչ թե դուք։ Մամա, մի կոպտիր Բակուր ձյաձյային։ Աղջիկս, տիկին Ֆրիդան իմ հյուրն է և նա մնալու է մեր տանը։ Շատ հետաքրքիր է, շատ։ Բայց դու ասացիր, որ հիվանդանոցում եք։ Իսկ հիմա արդեն տանն ենք, ինչպես տեսնում ես։ Սետ գնա։ Չէ։ Սետ, քո ներկայությունը այս տանը ցանկալի չի, հեռացի։ Ես կուղեկցեմ։ Նանե, արի գնանք Արենի մոտ, տեսնենք ինչ է եղել, ինչ է հիվանդացել Արի Բալիկջան։ Որակույր ալա, որոմ եթե դու հենց հիման ես շանես, որ տատասի մետ գա, ես կմտնեմ տուն ու երեխեքիդ կհայտարեմ, թե ով ես դու։ Թե ոնց ես քնել Թաթուլի հետ, թե արդյունքում ինչ ա եղել, հավատա ես դա կանեմ ու բոլոր ներկայությամբ կանեմ, ոնց ով հասկացա ինձ, հա՞։ Ես ներդ իզուր ես կան երկար դրան ճամփուտ դնում։